Verelim ayakını. Bu keki yan. Baş yakner havasma zır yakner. Yertri zır yakner. Ne havar esnamen hiç harbun. Konum yana sıkın çekanı. Zır yakner şimdi. Siz vere fay gona gona arum şat çıkar. Vere barsa sas. Ես էլ եմ գալիս։ Չէ, բոլորը։ Ես իրենց եմ փողել։ Իտի ուղերթուն է։ Հաշտապողություն չկա այդ ավտոսաղարուն արում։ Ոտմա, դա գոնը բարի շուտ անա, այդ ավտոսաղարը չի վարքագիծ։ Իկոլի ուղի ուղերթուն է կա այնտեղի մարդկանց։ Արա թողեք մարդը գնա։ Գնեք։ Մարդը ուղերձս հետեւյալ նայեք ընդունելության։ Ես այսօր ընդունելություն եմ անելու կարող։ Այսօր։